Երևանում բացված հեծանվային արահետները խիստ մտահոգում են Հայաստան մարզական միության հեծանվային սպորտի օլիմպիական հերթափոխի մարզադպրոցի տնօրեն Աշոտ Խաչատրյանին։ Եթե այդ արահետը եվրոպաներում կա, այսինքն ոչ մի մեքենա այնտեղ չի խախտի այդ կանոնը, չի մտնի հեծանվորդի արահետը։ Մեր մոտ մի քիչ վտանգ կա, տեսնում ենք ամենօր հեռուստատեսությունով մանրուով, թե ինչ ավտովթարներ ու ինչ հրատերում են։ Նրա տվյալներով հեծանի վարել սիրում են նաև մեր պաշտոնյաները։ Նրանք հնարավոր վտանգներից խուսափելու իրենց յուրօրինակ ձևերը ունեն։ Կան մեր ղեկավարության մեջ, ես անունս չեմ տալի, իրանք հեծանիներ սիրում են քշել վարել։ Ուղղակի հիմա մարդկանց մեծամասնությունը հեծանիները դնում են մեքենաների վրա, դուրս են գալի դեպի շրջաններում ազատ տեղերը հեծանիվը վարում են, նստում են նույն մեքենաների վրա, հեծանիները դնում են, հետ են գալի։ Իսկ պրոֆեսիոնալ հեծանվասպորտի զարգացմանը խոչընդոտում են այլ գործոններ։ Մի մարզումներ ժամանակ մի քանի գույք շարքին դուրս գա, իսկ այդ գույքերը մեր մոտ շատ թանկ են։ Վաղ դալինում մի այդ շղթայի համար, խիստ մասնագիտական շղթայի համար կամ ատամնանի համար հանրապետություն գոյություն չունի։